Տեղի ունեցել Գյումրու ավագանու հերթական նիստը, օրակարգում 26 հարց է։ Համայն կապետարանի գլխավոր ֆինանսիստը նախ ընթացիկ տարվա հաստատված բյուջեի վերջին ճշգրտումներն արեց։ Մեր բյուջեն փոխվել է հիմնականում տարեվերջին, գիտենք արդեն բոլորս, որ Մուշի հրապարակը շինարարական աշխատանքների համար համայնքային ներդրում կար և կար կառավարության մասնաբաժինը։ Ամսի 27-ին տարեվերջի վերջի օրը կառավարությունը գումարը փոխանցեց իր մասնաբաժինը 31 միլիոն և այդքան գումարի չափով մենք պարտադիր պետքա ուղեինք մեր բյուջեի և եկամուտների և ծախսերի մասը։ 31 միլիոնով պետքա ավելանար երկու հոդվածն է, որպիսի կարողանանք հանրագումարի բերել։ Հետո անցում օրակարգի այլ հարցերին։ Բալետ 2021 զարգացման հիմնադրամի կողմից ստորագրված փոխմբռնման հուշագիրը կվավերացվի, հիմնադրամին նաև անհատույց օգտագործման իրավունքով անշարժ գույք կտրամադրվի։ Մինասի գիշերը փրկելու համար հանգանակություն է հարկավորանել։ Դրամական աջակցություն ցուցաբերի նաև Գյումրու համայն կապետարանը, իհարկե ավագանու որոշմամբ։ Նախատեսվում է գիշերը փրկելու համար հատկացնել 2 միլիոն դրամի չափով գումար։ Անդրաժեշտ է շտապ փրկել կալվանամետր գործարանի տարածքում կտնվող Մինաս Ավետիսյանի կողմից ստեղծված գիշեր որմնանկարը։ Դրա համար պետք է ֆինանսական միջոցներ։ Մինաս Ավետիսյան հիմնադրամը մեծ պարտք է 1 միլիոն դրամ, որը հիմա կդնում է դատական աջանում և անպայման նրա պետք է վճարել։ Հիմա մենք 2 միլիոն դրամ ենք բանը ուրեմն որոշել, ավականի որոշում կայացնել, բայց այդ 1 միլիոնը չենք տալու։ Ինչ ձև ենք անելու մեխանիզմը։ Իրան ուրեմն 1 միլիոնը կփոխանցեք, իհարկե իրանք է որ կատարողան բերեց, այդ 1 միլիոնը իրանք հետ են փոխանցում, նոր երկրորդ 1 միլիոնը տալիս են։ Պայմանավորվել է մերենք Արմանի հետ, իրա տողու հետ։ Բայց այն, որ այդ նկարը կարող ենք փրկել, ուղղակի նաև մեր օգնություն անհրաժեշտ է, որպես Մինաս Ավետիսյանի նկար, ինձ թվում է, որ անհրաժեշտ է այս քայլին գնալ։ Գյումրու համայնքի ղեկավարը նաև ավագանու անունից ուղերձ է պատրաստվում հղել կառավարությանը։ Այն նվիրված է Շիրակ հանրային հեռուստարհաձիոընկերության փակման մասին կառավարության որոշման վերանայմանը։ Որպես հեռուստար լրատվամիջոց ունի 25 տարվա պատմություն և այնտեղ աշխատում են 60-ից ավել ուրեմն մեր քաղաքացիներ, նու լրագրողներ և այլ օպերատորներ։ Ինչպես որ ես գտնում եմ, որ Շիրակ հեռուստաընկերությունը և խնդրանքով դիմում ենք մեր կառավարությանը, որպեսզի վերանայեն Շիրակ հեռուստաընկերության հետ կապված իրենց որոշումը։ Վերանայում բառը ուղերձի մեջ գալախմբակցության անդամները ճիշտ չհամարեցին, որակելով անգրագետ ձևակերպում, բայց Շիրակ հանրայինի փակման կառավարության որոշումը ողջունեցին։ Վերանայել բառը, եթե սխալ է, դուք եթե հիմա ավելի չեջել եք, ջենյակ ուրիշ բառ ասեք վերանայելու դեպքում, ես կհամաձայնվեմ, այլապես ես իմ ուղերձը չեմ փոխի։ Իմ կարծիքով երկու խնդիր կա, ղեկավարության խնդիրը և աշխատակիցների խնդիրը։ Զանազան ենք իրարից, որովհետև տարբեր են այս խնդիրները, իսկ աշխատակիցներին ավելի կոնկրետ մոտ 27-28 հոգի աշխատակիցների խնդիրը։ Քրպետության գործառույթ է, մենք ընտամենը ֆիքսում ենք հետևյալ բանը, ունենք Շիրակ հեռուստաընկերություն, որը 1993 թվականից աշխատում է քաղաքում, և ասենք այսօրվա դրությամբ կան աշխատողներ այնտեղ, որոնց խնդիրը պետք է, մենք երկու կարևոր խնդիր ենք այսօր ուղերձով հղում կատարող կառավարությանը։ Գալախմբակցության անդամները հետաքրքրվեցին նաև, թե արդյոք համայնքի ղեկավարը ցանկություն է հայտնել դառնալ հեռուստարադիոընկերության մասնաշենքի սեփականատեր։ Ցանկանում եք դառնալ սեփականատեր։ Ցանկությունն եք այդպիսի բանակցությունների մեջ եղել եք Շիրակի գործադիր տնօրենի հետ, որպեսզի շենք գնեք։ Կա նման տեղեկություն, թե ոչ։ Ես նման ցանկություն չունեմ և գիմնանի գնույքս չունի։ Բնականին շահարկում է, ոչ ես հայտարարում եմ իմպերացի, որ նման չկա։ Ուղերձի տեքստը բանավեճի վերածելուց հետո հարցը կրկին դրվեց քվեարկության։ Բոլորը կողմ քվեարկեցին բացի գալախմբակցությունից։ Շիրակ հանրայինի փակման կառավարության որոշումը վերանայելու մասին Գյումրու ավագանու ուղերձը կհասնի հասցեատիրոջը։ Ալա Բաղդասարյան, Խան Հովանիսյան, այսօր։